ներգայիս Թուրքիո արտանգործնախարար Ահմեդ Դավութոգլուն, որ շատ խորամանկ մեկ արտանգործնախարար մնա, ահա ասի, որ այսպեսի երկու կողմ թեմթիմաց կտնես, մեկը խորամանկ աղվես, մյուսը ամփորձ, արդյունքը այս կլինի։ Գասկա չգա, ովև է հայ, նույնիսկ ովև է օդար, որ գնայի այս արդյունքին, ամեն ինչ գրեցնեմ, որ ասի, ինչպես ասվեցավ, այսի համացանակիր չէ, պրոտոկոլ չէ, ասի երբ ես ստրուգի հանցնում է թիմացինին, ասքե ետ ինչ կա խոսելիք, ինչ կա փանակցերիք, ոչ մի բան չմնաց, ամեն ինչ արդեն հանցնված է առաջին րոպեին։ Հայ ժողովուրդը պետք է պայքարի, պետք է հստակ դարձնի Հայաստանի իշխանություն, որ մենք թույլ չենք դարձեզի, որ դուք հայ ժողովրդի շահերը ձախեք, ինչ որ պետք է ընել, պետք է ընենք, որինչ չու չզանք, որ այս փաստաթուղթը, դխրարշակ փաստաթուղթերը իրականություն դառնան, քաղաքական ծավեր գան, ժողովրդային ծավեր գան, դեմոկրատիկ ծավեր գան, այս բոլորը քաղաքական ճշմարտության ծավեր գա, պետք է նաև մենք թիմենք Ռուսաստանի կառավարության, ամերիկյան կառավարության ոչնչի մեջ, և իրենց հասկացնենք, որ ամերիկա հայությունը, աշխարհի հայությունը թույլ չի տան, որ այս համացանակերը իրականություն դառնա, և եթե բախտավոր լինենք, այս համացանակությունը ճուրը գինա, ապակային, մոտ ապակային եղող այնպիսի իրադարձությունները, որոնք կանխատեսելի չեն, սակայն նաև գաբունին Արցախի հարցին հետ, եթե Հայաստանի նահանգահը, որ այս համացանակի մեջ շատ ցախող դուրս եկավ, եթե առնվազն ինքը միտ մնա, ամուր մնա Արցախի հարցի վերաբերյալ, և դեղի չի դա ոևէ ճնշումի, ոևէ զիջումի, արդեն ինքնաբերաբար այս համացանակը ճուրը գինա, որտեղ Թուրքիան առանց Արցախի զիջումի չպիտի այս փանակցությունները, այս համացանակները իրենց խորհրդարան տանին վավերացումի։ Եվ ամենևերջին գետնալ, վեր ավարտելու համար ասեմ, որ նույնիսկ եթե հորեքույնը բադահի և այս արձանակտիները ըստուակրվին Հայաստանի կողմը և վավերացվին խորհրդարանի կողմը, այս արձանակտիները անպայմանորեն, որ պիտի փեգանվին, պիտի չնչվին հաջորդ նախագահի և հաջորդ խորհրդարանի կողմը Հայաստանի։ Շնորհակալություն, պարոն Սասունյան, նաև կարծիք ունի հայտնելու Woodbury համալսարանի հայ ուսանողական միությունից ներկայացնվող նախագահ Գագիկ Մխիթարյանը։ Անշուշտ համամիտ եմ պարոն Սասունյանի հետ, մենք հայրս մի հատ շատ լավ ասացված ունենք և շատ հայտնի է, ասում են ծովից ծով Հայաստան։ Տարիներ անց այդ ծովից ծով Հայաստանը գնալով փոքրանում, որոնց որ պարոն Բոյաջյանը նշեց, երեք Հայաստանի հանրապետությունները եղել, հույսով ենք սա վերջինն է։ Եվ այս պրոտոկոլը պետք է չստորագրվի հայոց իշխանության կողմից նախագահի Սերժ Սարգսյանի, և մենք բոլորս Սպյուռքի, թե Հայաստանի երիտասարդները, թե դաշնակցական կազմակերպությունը, հնչակները, որևէ այնպես պետք է անենք, որ այս պրոտոկոլը չանցնի, որովհետև եթե սա անենք, շատ հնարավոր է չորրորդ Հայաստանի հանրապետություն լինի, և այս մի փոքրիկ հանրապետությունը, որը քարտեզի վրա հազիվ է երևում, կարող է դել չերևա։ Այդքանը։ Շնորհակալություն, մինչ հաջորդ մասնակցին անցնել է, որ նույնպես կարծիք ունի, ես ուզում եմ փոքրիկ հայտարարություն անել, որ սիրելի հեռուստատիտողներ, մենք ստանում ենք ձեր զանգերը, ձեր text message-ները եւ email-ները, եւ ուզում եմ բոլորին տեղեկացնել, որ նրանք խորին ձևով դեմ են այս արձանագրություններին, եւ որևէ մեկը երևի կարծիք զանգահարողներից, հեռուստատիտողներից, որևէ մեկը չի ուզում, որ այն ընդունվի։ Կարծիք ունի հայտնելու նաև Վիլեն Խաչատրյանը, խնդրեմ Վիլեն։ Ես կուզեի ուղղակի մի փոքր մեջբերում անել։ Իհարկե բոլորս էլ ցանկանում ենք, որ սահմանը բացվի, թող ոչ մեկ չկարծի, թե մեկ հայ կա, որը ուզում է սահմանը փակ լինի։ Ես հիշում եմ, ես երբ շատ փոքր էի, ինձ չգիտեմ, բաղ վիճարկվեց, թե ինչ ես 93 թվականին հատեցի այդ Գյումրի Լենինականի անժամաս սահմանը, և մեծ ոգևորություն էի ապրում, որով ասենք Եվրոպայից դեպի Հայաստան կարայր առանց ինքնաթիռի ասենք հասնեիր մի կետից մյուս կետը, դա միանշանակ է։ Սակայն ոնց որ պարոն Սասունյանը նշեց, թուրքական դիվանագիտության այդ ճկունությանը բոլորս տեղյակ ենք, պարտվելով երկու հատ աշխարհամարտեր, նրանք կարողացան պահպանել իրանց սահմանները, Հայաստանի Հանրապետությունը չմասնակցելով որևէ աշխարհամարտի մեջ տանուլ տվեց, սահմաններ կորցրեց, և այսօր ես կուզենամ հարցնեմ նրանց, ովքեր այսպես ասած մտածում են, թե լրակյաց մեծամասնություն կա, որը կողմ է սահմանը բացվելու,
Եկեք այսպես նայենք այս հարցին, որտեղ է գրված, որ սահմանը բացվելու դեպքում սահմանը չի վերապակվի։ Երկրորդած, 1993 թվականին Թուրքիան որ օրենքից ելնելով սահմանը Հայաստանի Հանրապետության փակեց։ Այդ երկու հարցը պատասխանելուց հետո ես երկու-երեք հարց ավել կուզենայի հղել նրանց, ովքեր այսօր կոչ են անում, որպեսի մենք աշխակենք եւ լուրը մնանք տենալով սպասելով տենակ թե հաջորդ քալը որն է լինելու։ Իսկ ինչ վերաբերվում է այսպես կոչված հայտարարությունների, որ այս կանենք այն կլինի, ոչ, սա բոլորիս ազգային խնդիր է եւ այս շախմատ չի, բոլորս հասկանանք, որ 5 քալյանի կոմբինացիան ավելի սիրուն է, քան 1 քալյանի կոմբինացիայով հաղթել հակառակորդի, բայց մենք այսօր իրավունք չունենք 5 քալյանոց կոմբինացիան, դրա համար սեղանին դրված է ոչ միայն մեր այլ նաեւ մեր պապերի, հերերի եւ ապագա սերունդների ճակատագիրը։ Շնորհակալություն Վիլեն, իր կարծիքը կուզի հայտնել նաև Հարութ Տերդավթյանը, որը ներկայանում է որպես նոր սերունդ սոցիալ-դեմոկրատ հնչակ կուսակցության կողմից։ Շնորհակալություն, ես հարցը կուզեմ մեկ քայլ անդին դանել, ավելի քիչ ձիրը լայնցնել հարցին, եւ հետեւյալ հարց կուտամ եւ պատասխանալ կուզեմ տալ եւ կարծիքներ իմանալ այս գծով, որ ովևէ այսպիսի ձանր գշրող արցանակություն, մեկ օրը մյուսը մեջտեղ չեգավ։ Սա միտնայինք, թե ինչներ, որ մեզի այստեղ հասցուց։ Եվ շպախտապար գտեսնենք, թե եվ որ գնայինք անցնող ասենք 10-15 դարիներու մեր պատմության Հայաստանի Հանրապետության, գտեսնենք, որ մենք կերտանք զիջում է զիջում։ Ժամանակին Ռոբերտ Քոչարյանն էր, որ հայտարարեց, որ մենք հողային բան չունենք Թուրքիայեն։ Հիմա այսօր հարցի եկած է այս արցանակություններուն։ Ուրեմն հիմնական նպատակը ես գտեսնեմ այն է, որ երբցուն որպես փոքր ժողովուրդ երկու երկրից մեջ չունիս ժողովրդավարություն, չունիս ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն, ուրեմն ցուրսը, օդարբերությունները շատ հեշտությամբ գրնան քու վրա պայմաններ տնել եւ ստիպել, որ ցուն ընդունիս այդ պայմանները։ Փոքր ժողովուրդներու համար շատ կարեւոր է այդ ժողովրդավարական հիմունքները որդեգրելը։ Երբ չունիս ադոնկցուն, ուրեմն մի դերտաս զիջումներու, եւ անցնող 10-15 տարիներու թեփքերը այդ ցույց կտան մեզի, որ մենք կերտանք զիջում այս զիջում։ Արագ ուրիշ գետ մնաեւ այստեղ նշեմ, որ անցնող մի քանի ամիսներուն ընթացքին Հայաստանի կառավարությունը ավելի քան 1.8 բիլիոն միլիարդ դոլարի բարդքեր մի դիստանա արևմտյան բերությունները, թե գազագերբությունները, թե Ռուսաստանեն, արդեն 500 միլիոնը ստացավ Ռուսաստանեն։ Հակառակ անոր որ էկոնոմիկ ընկերություններ, ռեյտինգի ընկերություններ Հայաստանի կրեդիտ ռեյտինգը գիջեցնեն, բայց նույն ադեմ 1.8 միլիարդ դոլարի բարդ կդրվի Հայաստանին։ Այսին ասիկա ինձ մտա հոգություն կբաճարի, թե մենք այս իշխանությունները նաև Հայաստանը գտնեն դնդեսական ձանր բարդքի մտակ, հաջորդող սերունդները ձանր բարդքի մտակ գտնեն, եւ փոխանի ինչի գլա այս փոխադրությունները, բարդքերը որ գառնենք որ մոտ 2 միլիարդ դոլարի։ Մտահոգություններ են ասում, որ մենք բոլորս պետք է անդրադառնանք եւ մտածենք, եւ առաջին հերթին ես խորին, որ չենք ինար այս սխալներու մեջ, եթե մենք իսկապես հարցերը գրնանք քննարկել բացեի բաց, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ, ճշմարտաբար Հայաստանի մեջ այդ մեկը չլար, ինչ որ գլսենք մենք հերուստայականներեն, միայն քովերկություն կա այս համացյուններու մասին։ Այսքան։ Շնորհակալություն պարոն Դերդավթյան, եւ նաեւ իր խոսքն ունի ասելու AYF կազմակերպության անդամ Ալեն Եգիկյանը։ Can I actually ask a question to Peter Kazikian? Yes, of course. Two questions. How do you define Armenian national security, and how do you make the claim that the Karabakh conflict or Karabakh in general is not linked to these protocols or to this process when every other day the Turkish foreign minister is saying that this process will not move forward and bilateral relations will not be opened, or the borders will not be opened and relations will not be established unless the Karabakh conflict is resolved in Azerbaijan's favor? And when you have 1, 2, 3, 4 points in the second on the protocol on development of relations that can be interpreted both both on Armenia-Turkey relations and the Karabakh conflict. One point. Taking into account the common purpose of both states to cooperate for enhancing regional stability and security for ensuring democratic and sustainable development of the region. This can apply to both Karabakh and
Armenia, and Turkey has shown many times that it's willing and it is making the connection. 2, reiterating their commitment to the peaceful settlement of